Բարև ձեզ, դուք դիտում եք հեռանկարը։ Մենք խոսելու ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին, որը ձևավորում է ազգային ժողովը եւ խմբակցությունները առաջարկում են իրենց տեղնացությունները ընդհանրապես այդ հանձնաժողովի հնարավոր աշխատանքի արդյունավետության մասին եւ հեռանկարի տաղավարում են իմ քայլը խմբակցության պատգամավոր Սուրեն Գրիգորյանը, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը, Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանը եւ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Իոնիսյանը։ Շնորհակալություն, սիրելի գործընկերներ, որ համաձայնեցիք մասնակցել մեր հաղորդմանը։ Եվ այսպես սկզբից այնուամենայնիվ վերանալով անձերից, հա, որովհետեւ անձեր են հիմա առաջարկում, բայց վերանալով անձերից խոսենք կոնցեպտի մասին, այսինքն փիլիսոփայության մասին այդ խնդրի։ Մեզ մոտ այսպես է, որ բաժանվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը եւ հակակոռուպցիոն կոմիտեն։ Կան երկրներ, օրինակ Ուկրաինան, որտեղ դրանք միասին են։ Ինչու է բաժանվել ըստ ձեզ, այս եւ ճիշտ է դա արդյոք։ Գիտեք, փաստարկները տարբեր են, թե առաջին մոդելի, թե երկրորդ մոդելի մասով։ Ես դժվարանում եմ սպահին հստակորեն ասել, թե հատկապես ինչու է շեշտադրումը դրվել հենց այս բաժանման վրա, բայց ընդհանուր առմամբ ինձ թվում է, որ գործառույթները այն բնույթը, գործողությունների բնույթը, որը հիմա կատարելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, հակակոռուպցիոն կոմիտեն, իրենք չնայած երկուսն էլ իրենց ընդհանրացնում այն, որ վերաբերում են ստեղծության կոռուպցիայի դեմ պայքարին, բայց իրենց բովանդակությամբ եւ հմտություններով, որոնք ենթադրվում են այդ աշխատանքը կատարելու, բավականին տարբեր են։ Ինձ թվում է գլխավոր փաստարկը կարելի է դրա վրա շեշտադրումը կատարել, որ բաժանումը, այսինքն, ասենց ասեմ, այնքան շատ են փաստարկները եւ հակափաստարկները, թե առաջի, թե երկրորդ համակարգի, որ վստահորեն չի կարելի պնդել, կարծում եմ, որ ճիշտը մեկն է կամ մյուսն է։ Օրինակ, պարոն Վագրատյան, Ուկրաինայում ստեղծել են մոնստր, այսպեսի կառույց, և առանձնապես դժգոհ գող են, ուրեմն գող չեն, այսինքն Ուկրաինայում տարբեր են։ Ուկրաինայում երկու տարբեր մարմին է։ Դժգոհ են, հանրությունը դժգոհ է նրանցից, որովհետև հեսա կասեք, որովհետև ասում են, որ չարաշահումների հնարավորություններ կան։ Տեսեք, կոռուպցիայի դեմ պայքարը ինքը, այո, պետք է ունենա կանխարգելիչ հատված եւ այլևս փաստացի տեղի ունեցող կոռուպցիոն երևույթների քննություն։ Այսինքն հնարավորինս կանխարգելելը մի գործընթաց, որտեղ ավելի շատ օրենսդրական աշխատանք է պահանջում, այսինքն այս կանխարգելման հանձնաժողովը հենց դրա համար է, հա, որը դուք եք ձևավորում ազգային ժողովը։ Այո, կանխարգելման հանձնաժողովի բուն նպատակը ոչ թե կոռուպցիայի դեմ պայքարն է, այլ կոռուպցիան կանխարգելելը։ Այսինքն միջոցառումների այն հնարավոր տարբերակներով աշխատել, որ բացառես կոռուպցիան, որից հետո բնականաբար այս ֆիլտրով անցնելուց հետո կոռուպցիոն որոշակի երևույթներ նորից շարունակում են ասել։ Առաջին մաղը դուք եք, երկրորդը հակակոռուպցիա, այդպես է կարծում։ Այո, այդպես է, այդպես է, ինքը իրականում իր փիլիսոփայությունը հենց դա է, որ մենք ինչ ենք ասում, կոռուպցիայի դեմ պայքարը այլևս իրողության դեմ պայքարն է։ Իսկ մինչ այդ կանխարգելինը, ասենք, հանրային իրազեկումը, հանրային իրավագիտակության բարձրացումը, սրանք պետք է ավելի շատ, ավելի աշխատատար են, ավելի բարդ է կանխարգելելը, քան դրանից հետո դեմ պայքարելը։ Այսինքն դուք ինչ որ դուք ստեղծում եք, հա, դուք հարցը բարձրացնում եք ընդհանուր առմամբ, իսկ հարցը լուծողը այնուամենայնիվ դուք չեք։ Տեսեք, ի սկզբանե, եթե փիլիսոփայության այմեն կադրադառում, Լուսավոր Հայաստանը գտնում է, որ պետք է ստեղծվի անկախ եւ ունիվերսալ մարմին, այսինքն ունիվերսալ դա նշանակում է, որ ինքը պետք է ունենար եւ հետաքնող, եւ կանխարգելող, եւ նաեւ գործը որը դուք ընդունում եք, պետք է նաեւ ինքը պետք է ավելի մեծ կարգին, իհարկե, այսինքն նաեւ դրա մեջ պետք է ոչ թե 5 հոգին պետք է քննիչներ լինեն, այլ պետք է նաեւ իր քնչական իր մեջ պարունակել, որ կոռուպցիոն գործերը կոնկրետ կարողանար քննել մեկ մարմին, ոչ թե այսօրվադրությամբ բաժանվել մի քանի մարմինների միջև, որտեղ կոռուպցիոն գործերի պայմանությամբ կարող քննել ԱԱԾ-ի քնչականը, կարող քննել հատուկ քնչական կանցարայությունը, սովորական քնչական կանցարայությունը։ Դե ԱԱԾ-ն մենք էլ ասում ենք, ինչու է ԱԱԾ-ն փոխանակ զբաղվի հետախուզությամբ եւ հետախուզությամբ ժուլիկներով զբաղվում։ Այս դրա համար, եթե մենք ունենանք կոնկրետ, որ հակակոռուպցիոն հետաքննություններով զբաղվում է կոնկրետ այս մարմինը, մնացած բոլոր մարմինները իրենց իրավասության շրջանակներում եղած գործերը կփոխանցեն այն մարմինին, այսինքն այլևս կարիք չի լինի ԱԱԾ-ին ներքաշել հակակոռուպցիոն հետաքննության մեջ։ Այսինքն դուք մեկ մարմնի կողմնակից եք, որ մենք առաջարկ ներկայացրել ենք օրենքի քննության։ Բայց չեղավ։
չընդունեց այդ մասը։ Հիմա մեկ մարմին թե երկու մարմին, Դանիել։ Տեսեք, ըստ էության նաև Ուկրաինայում երկու մարմնի մոդելն է, եւ այնտեղ բավական արդյունավետ գործում է ազգային հակակոռուպցիոն բյուրոն, հա, որին ինչ որ առումով նման է լինելու Հայաստանում ստեղծվել է հակակոռուպցիոն կոմիտեն, որը իրավապահ մարմին է, որի մեջ ներառում է թե օպերատիվ հետախուզական եւ թե քնչական ըստ էության գործառույթներ։ Հայաստանում դա տեղի է ունենալու, այսինքն Հայաստանում լինելու է մեկ մարմին, որը զբաղվել է բոլոր կոռուպցիոն գործերով։ Բացառությամբ այն կոռուպցիոն գործերը, որոնք որ վերաբերվելու են այդ մարմնին, բնականաբար այդ մարմնի կոռուպցիոն գործերը քննելու են այլ իրավապահները։ Եվ այս առումով նախատեսվում է նաև չէ ստեղծվելի հակակոռուպցիոն մյուս տարի, չէ՞ կարծեմ, 2021-ին։ Մի րոպե, եկեք պարզաբանենք։ Ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեի կոռուպցիան հետաքննելու է ով։ Հակակոռուպցիոն կոմիտեի կոռուպցիան հետաքննելու է քնչական կոմիտեն։ Բայց հակակոռուպցիոն կոմիտեն եւ այսօր ազգային ժողովում քննարկվող ձևավորվող կոռուպցիա կանգնման հանձնաժողովը, դրանք տարբեր բաներ են։ Հակակոռուպցիոն կոմիտեն իրավապահ մարմին է, ինչպիսին են, չգիտեմ, ոստիկանությունը, քնչական կոմիտեն եւ ԱԱԾ-ն։ Իսկ կոռուպցիա կանխարգելման հանձնաժողովը ինքը գործ է ունենալու օրինակ հայտարարագրերի հետ։ Պաշտոնատար անձանց հայտարարագրերն են նայելու, ուսումնասիրելու, մշակելու, ստանալու, սահմանելու ձևը, ինչպես նույնը կոմիտեն չի կարող։ Նաև արդյոք կոմիտեն նույնը չի կարող անի։ Տեսականորեն կարելի է ստեղծել մի մարմին։ Միշտ կարելի է տարբեր մարմիններ միավորել իրար եւ առանձնացնել։ Հիմա Հայաստանում ես կարող եմ հիշել շատ գերատեսչություններ, որոնք պարբերաբար միանում են քաղաքական դրդապատճառներով, այո։ Ոչ միայն քաղաքական դրդապատճառներով, գիտեք, ինչ որ մի իրավիճակում ուրեմն ավելի արդյունավետ է դրանք բաժանել, ինչ որ իրավիճակում արդյունավետ է դրանց միավորելը։ Եվ այս առումով հիմա Հայաստանում տենց մոնստր ստեղծել է, ինչ որ առումով միգուցե վտանգավոր կլինի, միգուցե հետագայում տրամաբանական կլինի։ Ինչ վերաբերում է նաև ԱԱԾ-ին, ԱԱԾ-ի մասով, ապա քնչական մարմինների ուրեմն ձևափոխումը լինելու է ական հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման հետ միասին, եւ ազգային անվտանգության ծառայության եւ պետական եկամուտների կոմիտեի քնչական մարմինները միանալու են քնչական կոմիտեին, եւ այլևս ԱԱԾ-ն զբաղվելու է հետախուզությամբ, հակահետախուզությամբ, նրանով ինչով ասած։ Այսինքն դու գոհ ես այս մոդելից։ Այո, մոդելը ինձ թվում է, որ այս փուլում Հայաստանին այն պետական մոդելն է։ Այն մարմինը, որը դուք եք ձևավորում, Սուրեն, հա, դա հարցը բարձրացնողն է, այսպես ասած, եւ կար էթիկայի բարձրաստիճան պաշտոնյանի էթիկայի հանձնաժողով, որից դժգոհ ենք, չէ՞։ Տեսեք, պարոն Բագրատյանի ասածը երևի պետք է ինչ-որ առումով կրկնեմ, որ այս մարմինը հաշվի առնելով, որ տեսեք, կոռուպցիան պետք է մենք հասկանանք, մենք ինչի հետ խնդիր ունենք, հա, մենք խնդիր չունենք, որ թողեն կոռուպցիան տեղի ունենա, հետո ռեսուրս ծախսենք, որպեսզի հայտնաբերենք կամ չհայտնաբերենք, հա, ոչ մի երկրում, որտեղ կոռուպցիան դրսևորումներ լինում են 100%-ով, ոչ միտեղ չի բացահայտվում։ Խնդիրը այն է, որ ինչի են առհասարակ որևիցե մեկը զբաղվում եւ մտնում կոռուպցիոն գործակներ մեջ, որպեսզի ստանա որոշակի շահ։ Հիմա երբ որ այդ շահը ստանալու եւ դրա բացահայտման եւ հնարավոր հետեվանքների ուրեմն ռեալությունը բարձանում, ահա, որ եթե դու դա անես, դու բացահայտվելու ես, դա երևալու է, որտեղ դու չես կարող։ Ես իմանում եմ, որ ես կոլ չեմ տալու իմ կոռուպցիոն գործը։ Կոպիտ ասած, հա։ Ահա։ Եվ մենակ ավելացնելով պարոն Բագրատյանի ասածին, որ ընդհանուր առմամբ ճիշտ է իհարկե, բայց բացառապես ասել, որ կանխարգելիչ բնույթ ունի, դա էլ մյուս կողմից լրիվ այդպես չի, չնայած պարոն Բագրատյանը չէր պնդում, որ բացառապես դրա համար է, բայց հայտարարագրերի բազան եւ առհասարակ տվյալները ինչքան շատ մենք տվյալ ենք ունենում, հաճախ մենք էլ չենք պատկերացնում տարբեր տվյալների համադրությունը ինչքան բացահայտումների մեզ կարող է բերել, հա, եւ այս առումով հայտարարագրերի ուսումնասիրությունը շատ դեպքում ազդակ կարող է այո հանդիսանալ, թե հարցը բարձրացնել դուք ձևակերպեցիք հետագա, այսինքն քննության համար եւ ավելի խորքային հասկանալու, թե ի վերջո այս կամ այն պաշտոնյայի մասով քննարարույց իրավիճակ կա թե չէ, որովհետեւ հայտարարագրերի մակարդակով մենք կարող ենք միայն որոշակի ռիսկեր տեսնել, որտեղ հաճախ հայտարարագրերի մակարդակով կարող է իրավիճակը քննարարույց երևալ, բայց լրացուցիչ բացատրություն ստանալու դեպքում պարզվի, որ ամեն ինչ հակառակը կարող է չերևալ։ Եթե հայտարարագրով չերևա, արդեն քննարարույցա, որովհետև չենք հասնում բացատրությունների փուլ, որը հասկանալի է։ Այսինքն պարոն Բագրատյան, խափում են, չէ՞, այդ էթիկայի բարձրաստիճան պաշտոնյաների էթիկայի հանձնաժողովը, որը ավելի նեղ բարձա իրավասություններ ուներ, մարդիկ խափում էին, եղբայրը սա բիզնեսմեն, չգիտեմ, նվիրել են, եսիմինչ, եւ հետո չեր զարգացում, չեր գտնում այդ խափեությունը։ Մենք մի շատ կարևոր հանգրվանի ենք ասել, տեսեք, մենք մինչ հեղափոխությունը
այո, պետք է ստեղծեինք հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ այդտեղ պետք է պայքարեր արդեն գոյություն ունեցող համատարած կոռուպցիայի դեմ։ Ճիշտ է, այդ մարմինն էլ էր ստեղծվում այն մարդկանցով, ձևավորվել այն մարդկանցով, ովքեր հանրության մոտ ունեին կասկածելի համբավ, որ իրենք հենց կոռուպցիոներներ են։ Անպայման այդ մարդիկ էին ձևավորում այդ մարմինը, դա չգիտեմ, ասենք միջազգային կառույցները ոնց էին դա նայում, բայց հիշում եք, որ ֆինանսավորեցին, հետո կիսատ թողեցին, գտնելով, որ էֆեկտիվ չի։ Այսինքն, նոր Հայաստանի փիլիսոփայության մեջ պետք է կանխարգելում ավելի կարևոր տեղ ունենա, քան հետագայում պայքարել։ Այսինքն, մենք օրենքների այնպեսի բազա պիտի ունենա։ Նայում են թղթերը, որոնք ուղարկում են այդ պոտենցիալ կոռուպցիոներները, Պարսեստյան Պաշտոնյանները։ Նայում են թղթերը եւ այդ 5 հոգին պետք է որոշի, նրանք խափում են թե չեն խափում։ Դե ժամանակը թելադրում էր, որ պետք է բոլորը խափեն։ Նոր ժամանակը թելադրում է, որ ոչ ոք չպիտի խափի։ Դա այդպես չէ, տեսեք, կան տարբեր մեթոդներ տվյալների մշակման, եւ այդ 5 հոգին չպետք է նստեն անձամբ ուսումնասիրեն բոլորի հայտարարագրերը, որովհետեւ հայտարարագիր ներկայացնող Պաշտոնյաների քանակն էլ է ավելանալու, եւ այնտեղ տասնյակ հազարավոր մարդիկ են լինելու, ովքեր ներկայացնելու են հայտարարագիրը։ Նաեւ բարեկամներ եւ այստեղ կարեւոր է, որ նաև բարեկամներ, նաև միջին ցածր ռանգի չինովնիկներ եւ այլն, այսինքն բավական լայնանալ։ Եվ այստեղ կարեւոր է, որ արդյունավետ մեխանիզմներ ստեղծվեն, որոնցով ավտոմատացված համակարգի վերջո 21-րդ դարն է, հա, ավտոմատացված համակարգով ծրագրով, այսինքն ծրագրային մոնիտորի, ծրագրային ինչ որ վերլուծություն իրականացվի, եւ ծրագիրը արդեն մարդուն դուրս տա այն բոլոր հայտարարագրերը, որոնցում ինքը ռիսկ է տեսնում, եւ մարդը արդեն մշակի հետագա, բայց բացի այդտեղ նաեւ շատ կարեւոր մեխանիզմ է թափանցիկությունը, որ բոլոր այդ հայտարարագրերը պետք է լինեն հրապարակային, եւ հետաքնող լրագրողները, հասարակությունը, բայց հիմա էլ հրապարակային։ Հիմա հրապարակայնությունը բավականին ցածր մակարդակի վրա է, եւ հրապարակայնությունը նրանք չեն ամեն տարի չեն ներկայացնում։ Այո, բայց այդ հայտարարագրի միայն մի մասն է, որ կարող ենք մենք ձեր հետ հրապարակային տեսնել Էթիկայի հանձնաժողովի կայքում։ Այո, եւ այստեղ պետք է թափանցիկությունը ավելացվի, եթե մենք նայում ենք այլ երկրների փորձին, այլ երկրներում որպես կանոն թափանցիկությունը ավելի շատ է, եւ այդ թվում հետաքնող լրագրող ների համար է դաշտ բացվում, եւ այս առումով Պաշտոնյան, անգամ եթե այնպես է լրացրել, որ որովիցը ծրագիր չհասկանա, որ այդտեղ ռիսկ կա, ինքը երբեք չի կարող վստահ լինել, որ որովիցի, ասենք, հետաքնող լրագրողի ուշադրության կենտրոնում չի հայտնվի, հա, կամ իրեն իր ճուզողի ուշադրության կենտրոնում չի հայտնվի։ Ես առումով ինքը միշտ կիմանա, որ ցանկացած պահի կոռուպցիոն դրսևորումը կարող է ջրի երես դուրս գալ։ Կարեն, դուք ասացիք անձնական տվյալների պաշտպանություն եւ գուցե նաեւ ավելացնենք ամեղության կանխավարկած։ Իհարկե, դա էլ պետք է լինի։ Պետք չի մտածել, որ բոլորը, եթե պետական պաշտոնյաներն ու բարձրագույն պետական պաշտոնը զբաղեցնում, իրանք պարտադիր կոռուպցիոներ են կամ պետք է լինեն կոռուպցիոներ, ինչպես նախկինում պարոն Բագրատյանն ասաց, որ նախկինում ստիպված բոլորը խաբում էին։ Հիմա տեսեք, այստեղ խնդիրը ինչի մեջ է կայանում, որ վերջը պետք է ընդհանուր փիլիսոփայությունը հասկանալ։ Կոռուպցիայի կանխարգելման մարմինը ինքը առաջին հերթին, եթե մտածում են կանխարգելման մասին, եթե ինչ-թե կանխարգելելու, այսինքն համոզելու է պատգամավորին կոռուպցիոն կոռուպցիայի մեջ չմտնել, համոզելու է նախարարին որևիցե ձևով չանել, հես հավատում եմ, որ եթե մարդը ցանկանա որևիցե ձևով իր պաշտոնը չարաշահել, ինքը կանի, որովհետեւ ձևը այստեղ հազաժողով ոչինչ չի կարող ունասիրելու է շահերի բախում։ Այսինքն այստեղ ինչ է ստացվում, վախենալու է, որ կհայտնաբերի Սինգապուրի վարչապետը ինչ հայտարարեց, ասես, եթե առաջի Բարձրաստիճան, առաջի 5 Պաշտոնյան ըստ ռանգի հայտարարում են եւ հանձնարարում են, որ կոռուպցիա չի լինելու, ինքը աստիճանաբար իջնելու է ներքև։ Սրա մեջ փիլիսոփայությունը քաղաքական կամքի գոյությունն է։ Այս պայն քաղաքական կամք կա։ Եթե քաղաքական կամք կա, ես չկարելի ասացին եմ բերում, 12 նախարարը, որոնք այս պայն գործում են, քաղաքական թիմի ներկայացուցիչ են։ Իրենք բոլորը այլևս այդ փիլիսոփայության մեջ պիտի աշխատեն։ Այդ գծից դուրս է մնալ, ինք դուրս է անգնելու։ Տեսեք, ընթացքի մեջ այդ թիմից մարդիկ դուրս են գալ, չէ՞, որովհետև առանցքից դուրս են գործում։ Առանցքից դուրս ով գործում է, այդ տրամաբանությունից ինքը դուրս է գալ։ Այսինքն մենք հույս ունենք, որ եթե քաղաքական թիմա, հա, իրենց քաղաքական կամքի դասին նաև մարմինն է։ Եթե քաղաքական թիմա, ուրեմն հաստատ զուլալ մարդը։ Ես էլ մի քիչ տարակարծիք եմ, պարոն Բագրատյան, որովհետև քաղաքական կամքը իհարկե շատ կարևոր է, առավելովս այս փուլում Հայաստանում շատ կարևոր է։ Բայց հիմա մենք պետք է օգտագործենք քաղաքական կամքի առկայությունը, որպեսզի ստեղծենք այնպիսի ինստիտուտներ եւ այնպիսի համակարգ, որպեսզի երբեք, անգամ եթե ընտրությունների արդյունքում ինչ որ մի օր Հայաստանի իշխանության կան
կորոնպացված մարդիկ, իսկ ցանկացած երկրի պատմության մեջ դա լինում է։ Լինելու է ինչ-որ մի օր, ժողովրդավար ընդ այո, լինելու է ինչ-որ մի օր, երբ որ Հայաստանում վատ մարդիկ գան իշխանության եւ կորոնպացության պետք է այնպիսի համակարգ ձևավորենք, որպիսի նահանջ տեղի չունենա, որ համակարգը կարողանա դիմադրել, անշրջելի դառնա։ Այո, այո, այո։ Բանա բրեմեն, ես ուզում եի պարոն Սիմոյանի ասած այդ կապված, նախ ես ընդհանուր առմամբ գտնում եմ, որ այս հարցերում անմեղության կանխավարկածը նախ պետք է հասկանանք, որ քրեական վարույթի շրջանակներում գործող ինստիտուտ է, հա, երկրորդը անձնական տվյալների քրեական չի։ Չէ, եթե կա արդեն հարուցված վարույթ, նոր ընդեղ խոսում ենք անմեղության կանխավարկածի մասին, էլի, եւ անձնական տվյալները ինձ թվում է ինքը բավականին ֆետիշացված է այսօր, շատ բաներ ասում են անձնական տվյալ, պաշտոնյան պետք է հասկանա, որ երբ որ ինքը դառնում է պետական պաշտոնյա, շատ երաշխիքներ, որոնք գործում են ֆիզանձանց դեպքում, ովքեր պետական պաշտոնյաներ չեն, ինքը պետք է իրան կոպիտ ասած, ցենց ասեմ, մի քիչ նեղություն տա։ Եթե առարկայական ինչ-որ բան կա, որը բովանդակային մենք պետք է քննարկենք, հասկանանք, այն ինչ, օրինակ այսօր չեմ, եթե չեմ սխալվում, մեր գործընկերներից մեկը առաջարկեց, որ օրինակ գույքի կամ մեր բնակարանի հասցեներն էլ պետք է հայտարարեն։ Այո, հետո դա առարկայական ոչ մի բան ես չեմ հասկանում, ինչի է ավելացնում, այսինքն որ հասցեն իմանան դրանից ինչ է դրանից փոխվում, եւ խոսքը գնում էր ոչ թե հասցեի իմանալու մասին պատկան մարմինների կողմից, այլ հասարակության կողմից, հա, պատկան մարմինների կողմից դեմ չեմ, եթե դա շատ, եթե դա շատ բաց ինֆորմացիա է, դա կարող է որոշակի անվտանգության խնդրից սկսած շատ խնդիրներ կառաջանա, բայց դա կարող է գաղտնի լինի, չիմանանք որտեղ է գտնվում։ Չէ, եկեք ես ուղղակի երկու բան արձանագրեմ, էլի նախ կապված անվտանգությանը, որտեղ հաշվառման հասցեն բոլորի, այդ թվում բոլոր քաղաքացիների չափը, հաշվառման հասցեն հրապարակված տվյալը, հա, հաշվառման եւ ըստ էության, չէ, չէ, Սուրեն ջան, հողում արեցիր անվտանգությանը, այսինքն ցանկացած մարդ կարող է իմանալ, թե Սուրեն Գրիգորյանը կամ Դանիել Իվանյանը որտեղ են հաշվառված, բայց ոչ մի երաշխիք չկա, որ Սուրեն Գրիգորյանը ինչ վերաբերում է, սեփակ դեպ մարդ պետք է հաշվառվի այնտեղ, որտեղ որ ապրում է, ինչ վերաբերվում է գույքին, ուրեմն ես մի քիչ առաջ նշեցի, որ ամենակարևոր մեխանիզմներից մեկը վերահսկման եւ կոռուպցիայի կանխարգելման դա թափանցիկությունն է, եւ դու ես ասացի հետաքննող լրագրողներին, բայց պարտադիր չի միայն հետաքննող լրագրողներին, առհասարակ հանրությանը մեխանիզմներով զինես, որպեսզի հանրությունը կարողանա ուսումնասիրի, եւ եթե ինչ-որ պաշտոնյա հայտարարագրում է ինչ-որ գույք, ու ասում է, որ ենթադրենք այս գույքը առել է $1000, բայց իրականում այս գույքը դղյակ է, լրագրողները կամ հասարակությունը պետք է ունենա հնարավորություն գնալ, այդ իմանա այդ գույքը որտեղ է, մա տեսնի, այդ $1000-ը որտեղ է գրվում, տեսնի, հայտարարագրում ներկայացումա տեսնի ու գնահատի, ասի ես իրոք $1000-ա, թե ես մեր ականջին, ախր ինչպես է հասցեն իմանա, իհարկե պետք է հասցեն իմանա, ամեն դեպքում ես դեզ ասեմ, հիմա մեխանիզմներ կան հասցեն իմանալու, այսինքն կադաստրից կարելի է այդ տվյալները վերցնել, ու հիմա էլ այդ ամեն ինչը կա, հա, այսինքն եթե հիմա դա ավելի բարձրացված է, հիմա դրա համար կադաստրում վճարում են պետտուրքեր եւ շատ լրատվամիջոցներ, ուղղակի ֆիզանսը չի կարա էլի դաս իրավաբանական, չէ, հաստաբանները այդ ծառայությունները մատուցվեց կարենը, հետո Սուրենը, ես ուզում եմ հասկանալ, տեսեք, այսեղ կարևորը հասարակությունը, որ ասում եք, որ պետք է իմանա, հասարակությունը պետք է իմանա, բայց հասարակությունը հետաքննող մարմին չէ, հասարակությունը փորձագետներից կազմված խումբ չէ, հասարակությունը իրավաբանների կամ կոնկրետ նեղ մասնակիտացված անձանց խումբ չէ, որ դա ամեն ինչը հասկանա, հասկանում եք, որտեղ դրա համար դա կա պետություն, ու պետությունը դրա համար պատվիրակում է տվյալ կոնկրետ գործառույթները կոնկրետ մարմնի, այս դեպքում հակակոռուպցիոն կոմիտեին, որ պետք է դա ամեն ինչը իմանա, այսինքն էս պայմանը հանրային ծառայողը ինքը հասարակության աշխատողն է, հանրային ծառայողը, հանրային ասենք ամբողջ կոմիտեը ինքը հասարակության աշխատողն է, եւ հասարակությունը պետք է մեծ հաշվով իմանա, ես ի՞նչ խնդիր կա, ի՞նչ խնդիր կա, որ քաղաքացիները իմանան, ի՞նչ խնդիր կա, որ քաղաքացիները իմանան, թե որտեղ է գտնվում, չգիտեմ, X պատգամավորի առանձնատունը կամ քաղաքական մրցակցության մեջ որովհետեւ բան չի, որտեղ է գտնվում, ինչպես քաղաքական մրցակցության պարագայում, այս ես խաղի կեղտոտ կանոնները օգտագործել դա չի կարող լինել, օրինակ կոմպոնենտների կողմից, օրինակ վնաս հասցնելը,
Ոչ իհարկե, որովհետև եթե Պաշտոնյան թաքցնելու բան չունի, եթե ինքը չի ապրում, բայց անվտանգության հարց կա, հիմա պատկերացեք, եթե դուք գիտեք ձեր օպոնենտները հասել են շտապության քաղաքական հարց։ Մտավախությունն այն է, որ դղյակիտեղը իմանում է, ես հավատացի հետեւյալ, ի՞նչ է, վիլաներով, խարերով գնում այդ դղյակի վրա, եթե տվյալ մարդը, տվյալ անձը։ Պաշտոնյանի գույքը պետք է գախնել, ու հասարակությունը չպետք է իմանա Պաշտոնյանի ինչ գույք։ Հասարակությունը պետք է միակայն գախնել մարդը, որը գախնության չէ, հասցեի մասով է, որը քննարկելի է, որը քննարկելի է։ Մարդը եթե ունի գույքը պետք է գախնի, թե գախնի չի գույքը։ Չէ, գույքը գախնի չէ, հասցեն գախնեն, գախնի չի գախնի, որ բացարձակ գախնի։ Իհարկե չպետք է լինի։ Իսկ եթե ժողովուրդը գնա քարերով բաներ, այսինքն ժողովուրդը եթե գնա հակաօրինական քայլանու, պատժի պետք է արժանանա, այսինքն մարդը եթե տան տեղ գիտես, այս քսի եք տալի ժողովրդին այդ դղյակի վրա։ Դղյակի վրա չտես ազգային ժողովուրդ կտաս, եթե ինքը պատգամավոր է, իր դղյակի տեղը չգիտես, ազգային ժողովուրդ չես կարող քարտոզել։ Այսինքն իմանա, թե որտեղ է գտնվում X Պաշտոնյան ենթադրենք, չգիտեմ, ամառանոցը կամ բնակարանը, այդ քաղաքացիները հասարակությունը պետք է գնան հարցակել։ Անչի՞ չէ, չէ, քաղաքացիները այդ ամառանոցը քաղաքացին։ Չէ, չէ, դուք բանտակված մարդիկ ունեք այսօր, թե՞։ Տեսեք, ունեք ձերբակալված մարդիկ, ամառանոցը քաղաքացի հարցը չէ։ Եթե դու ունես, այսինքն կարող ես լինի, ինչի՞ համար է դա։ Չէ, լավ, այդ հասարակական բանտակը։ Եթե դուք այդպես եք մոտենում հարցին, հարցը համանենք, որ Պաշտոնյայի անուն ազգանունը պետք է գախնի էլի, որ հասարակությունը չմնա Պաշտոնյանով, որ հանգարտ դուք աբսուրդ եք հասցնում, որովհետև այս պարագայում այդպես ես այդպեսի բան չասեցի, դուք ինձ նաև հաջորդ հասել կապված Պաշտոնյաների անմեղության կանխավարկացի հետ, պետք է ասեմ, որ ըստեյության, երբ որ խոսքը գնում է կոռուպցիայի դեմ պայքարի մասին, անմեղության կանխավարկացի գաղափարը բավականին թույլատված պետք է լինի, եւ այստեղ ըստեյության, այո, եւ այս ֆետիշացված է, հիմա դուք ֆետիշացված բանս մենք եկեք մի քիչ, չկա այդ հասարակական, եթե բարոյական, եթե բարոյական չկա, ես բարոյական բարոյականի մասով կոնկրետ օրինակ բերեմ, ես լրիվ ապօրինի հարստացման մասին է, որովհետև ապօրինի հարստացումը դա մեխանիզմ է, որ ասում է, եթե Պաշտոնյան հարստացել է ավելի, ինքան ինքը իր օրինական եկամտով կարող է հարստանալ, ինքը արդեն մեղավոր է, ինքը արդեն հանցագործ է, ինքը պետք է արդեն ապացուցի, որ ինքը հանցագործ չի շարքային քաղաքացիների։ Այո, եթե ինքը չի ապացուցում, որ հանցագործ չի, ուրեմն ինքը արդեն հանցագործ է։ Եթե ես այս եթերից Սուրեն ասում եմ, այս եթերից ասում եմ, այսինչ պատգամավորը ես գիտեմ, որ նա միլպետներ է նշանակում, եւ հետո այդ միլպետները նշանակելուց հետո նա ուրեմն օկուտներ է ստանում։ Ես խախտում եմ նրա անմեղության կանխավարկածը։ Չէ, դուք շատ-շատ կարա դա լինի վիրավորանքի զրպարտության դրամաբանության մեջ, եթե դուք որից է փաստեք հայտարում, հետո չեք կարողանում ապացել, որ նման բան կամ գոնե ողջամիտ ինչ-որ աղբյուր նշեք, որից դուք ասում եք, բայց մենք էլի խորացանք տեխնիկական դետալների մեջ, ես ուզում եմ ընդհանրացնենք, էլի փորձենք, հասցեի մասով։ Ես էլի եմ ասում, հասցեի մասով, ես բերեցի օրինակը, որի մասով ես չի որ շատ խորքային, sense օր ու գիշեր մտածել եմ, ձևավորված կարծիք ունեմ, ասում եմ, առաջայացքից ինձ թվաց խնդրարույց, բայց մենք որպես սկզբունք պետքա որթեքնենք, եթե կա տրամաբանություն, հիմա պարոն Իոաննիսյանը որոշակի առումով բացատրում է, որ պետքա կարողանան գնաց ստուգեն, ողջամիտ արգումենտ է, կարելի է մտածել։ Միկո որևիցե մեկը, որևիցե մեկը, որովհետև տեսեք, ես ընդհանրապես դեմ չեմ, որ հենց են կանխավարկածով մոտենան, որ ինչ որ իրավախախտում կատարվել է, որովհետև եթե ես իրավախախտում չեմ կատարում, ինձ գլխը գլոբալ ինձ մեկ է, ինչ կանխավարկածով են ինձ մոտենում, որտեվ ես իրավախախտում չեմ կատարել, բայց հակառակ ծայրահեղությունը այն է, որ պետական պաշտոնը եւ հանրային պաշտոնը եւ առավելևս մեր երկրում, որտեղ մենք գիտենք, որ հաջող մասնավոր սեկտորում մարդիկ շատ ավելի շատ են վարձատրվում, եւ այս փուլում առնվազն, այս փուլում, հա, դա ընդհանուր առմամբ ճիշտ չի, որ տենց է, բայց այս փուլում մարդիկ որոշակի առաքելության դրամաբանությամբ են գալիս եւ պետական պաշտոններ ստանձնում, եւ այդ աշխատավարձներ արդեն բացածրեցին, չէ՞, պարոն Աբրահամյան, չէ, չէ, տենց չի, էլի պարոն Աբրահամյան, եւ այս համատեքստում պետքա ոչ այս ծայրահեղությունը ընկնել, ասել անձնական տվյալը ոչ մեկ թող չստուգի, հա, իմանալով թե դրա տակ ինչա քողարկված, ոչ էլ հակառակ ծայրահեղության մեջ, որ պետական պաշտոնը արդեն այնքան ծանրաբեռնված եւ այնքան կոպիտ ասած անիմաստ գլխացավանք ենթադրի, որ մարդիկ ուղղակի չկարողանան։ Իսկ երբ ես ասում եմ անիմաստ գլխացավանք, ես ի նկատի չունեմ ինչ որ տվյալներ, որոնք իրականում որով խողարկվում են կոռուպցիան։ Շատ բան։ Դանիել, արդյոք հաշվի է առնվել հասարակական սեկտորի կարծիքը այս ամբողջ գործընթացում, եւ արդյոք ձեզ դուր է գալիս այն մեխանիզմը, որով հիմա այսօր օրինակ նշանակվում, այ ընտրվում էին, այսպես ասած, այդ հանձնաժողովի անդամները։
Լսեք, այդ մեխանիզմի հետ կապված իհարկե ինչ-որ տրամաբանական ինչ-որ խնդիրներ կան, բայց ես երեք խմբակցություններ առաջարկում եմ իրենց, այո, երեք խմբակցությունները, գործադիրը եւ ԲԴԽ-ն, բայց այստեղ հետեւյալն է հարցիս, ահա, նախ ես պետք է նշեմ, որ մենք ներգրավված ենք մեծ հաշվով հակակոռուպցիոն քաղաքականության մշակման մեջ եւ վարչապետին կից խորհրդում ենք նաեւ մասնակցում եւ մեր առաջարկները ներկայացում ենք եւ մեծ հաշվով ես պետք է ասեմ, որ այո, կան ՀԿ-ներ, որոնք ասում են, այ պետք է մրցույթ լինել, մենք պետք է մասնակցենք եւ այլն։ Ես պետք է ասեմ, որ թեև թերություններ կան, այդ թվում նաեւ այդ թերությունը, բայց ընդհանուր առմամբ կոռուպցիայի դեմ պայքարի շարժման ուղղությունը մենք դրական ենք գնահատում։ Սա ընդ որում խոսքը հենց ինստիտուցիոնալ պայքարի մասին է եւ ոչ թե ինչ-որ կոնկրետ քրեական գործերի։ Երկրորդը, ինչ վերաբերվում է զուտ այս տեխնացուներին, ես պետք է ասեմ, որ մի քիչ խնդիր կա այն առումով, որ իմ ընկալմամբ այս տեխնացուները պետք է լինեն ոչ այդքան ինչ-որ նեղ մասնագետներ, ինչքան հանրային վստահությունը վայելող մարդիկ։ Այսինքն, որ հանրությունը վստահի այս մարդկան։ Ասենք Վարդգես Գասպարին, ասենք թե այսինքն տրիբուններ, հա, պարտադիր չի տրիբուններ, բայց դրա տրիբուններ, բայց դա պիտի լինեն վստահելի մարդիկ, դա պիտի լինեն մարդիկ, ում կենսագրությունը ինչ որ առումով գոնե մասամբ հասարակությանը հայտնի է եւ հասարակությունը վստահում է, որ այս մարդիկ կոռումպացված չեն։ Ես բան չունեմ ասելու այս տեխնացուների մասով, ես իրենցից ոչ մեկին երբեք կոռուպցիայի վրա չեմ բռնացրել եւ իրենց մասով, բայց առհասարակ էլի մոդելը սա պիտի լինի, որպեսզի հասարակությունը վստահի այդ կառույցը։ Եվ հետո այդ կառույցը, եվ հետո այդ կառույցը պետք է վերահսկի աշխատակազմի կողմից իրականացվող քաղաքական դերեր ունենան։ Այսինքն, եթե ինչու որոշեցիք ոչ մասնագետներին, այսինքն քաղաքական վերահսկողության խնդիր կա։ Եթե հանրային հայտնի մարդկանց ներգրավում ես այդտեղ, քաղաքական վերահսկողության հետ կապված խնդիրներ ես ունենալու։ Նրանց ինքնուրույն են լինելու, հա, իրականից դուրս են նայելու հարցերին, քան քաղաքական կոնյուկտուրան է թելադրում պետության քաղաքականության ընթացքը։ Լավ է թե վատ է։ Բայց տարբեր ինքնուրույն լինելու։ Չէ, տարբեր է։ Ես հիմա ասում եմ, մենք ներգրավել ենք մասնագետներ, որոնք պատասխանատու են այդ քաղաքական ուժերի առջև։ Այսինքն ինքը անկախ խաղ։ Ինչ որ ասեք կանեն, հա։ Երբեք։ Ինքը արել է միայն օրենքի տարին համապատասխան, բայց եթե անաչար չեղավ, քաղաքական ուժը պատասխանատվություն է կրել, ասեն, այ քաղաքական այսինչ ուժի ներկայացրած տեխնացուն չի արդարացնում եւ զբաղվում է ոչ թե հակակոռուպցիա, կողքորցիայի կանխարգելմամբ, այլ հենց կոռուպցիոն ընթացքում։ Ուրեմն դրանով քաղաքական այս ամբողջ թիմ վարկանիշի վրա ազդող գործունեություն է դառնում։ Բանը մենք թույլ տալու ենք։ Միայն չես ընտրում, միայն չես առաջադրում ու վերջ։ Դու պարտադրում ես իր առաջարկությունը նաև քաղաքական անպայման վերահսկողության տար պետք է լինի, չպետք է ընտրես ու թողես ինչ ինչ զգուշ արա։ Ես իրականում հիմնովին համաձայն չեմ պարոն Յանիսյանի առաջ քաշած մտքի հետ, որ այդ մարտիկ պետք է ունեն ավելի շատ, պետք է շեշտադրումը կատարվի իրենց նկատմամբ հանրային վստահության, եւ հետո պարոն Յանիսյանը ավելացեց, ասես պետք է լինի մոտավորապես հենց, ես հենց հասկացա, պրոֆեսիոնալ տեխնոկրատ բան, աշխատակազմ, ով որ եւ այդ հինգոքին, հա, ուրեմն ես ձեզ ասեմ, ոչ մի պրոֆեսիոնալի չի կարող հսկի ոչ պրոֆեսիոնալ, այսինքն ուղակի մարդ, ով որ չի հասկանում այն գործից, որը անում է իրանից ներքև կանգնած անձը, չի կարող վերահսկի, ապրիորի չի կարող վերահսկի։ Բայց նախարարները ինչպես չարգանան, ես չեմ ասում ապուշների նշանակ։ Չէ, չէ, ես նման բան չասի, պարոն Յանսեն, բայց հայտարարագրերի վերլուծությունը առասարակ այս կամ այն իրավիճակում կոռուպցիոն ռիսկ տեսնել կամ չտեսնելը, դա մասնագիտություն է, դա հայտն փոխանցել, դա սկիլ է, այսինքն դա չես կարա ուղղակի ասես, որ ունակություն է, հմտություն է, որին մարդը պետքա տիրապետի է, որին մարդը տիրապետում է ունենալով մասնագիտական գիտելիքներ եւ ինչը ավելի կարեւոր է ունենալով շատ կոնկրետ փորձառություն, հա, օրինակ այսօր մեր տեխնացուներից առաջի տեխնացուն Լիլիթա Ալեքսանյան, ինքը շատ կոնկրետ մասնագիտացած է եղել հենց հայտարարագրերի ուսումնասիրության հետ կապված, ավելին այդ գործընթացում կան միջազգային մի շարք կազմակերպությունների կողմից մշակված ստանդարտներ, այսինքն դա մասնագիտական աշխատանք է, ըստեղ ուղղակի ասել հանրային վստահություն ունեցող մարդիկ, ովքեր մենք հաստատ գիտենք, որ կոռումպացված չեն, սա
բավարար չի ընդհանրապես, եւ սա որպես լավ կլինի, եթե այդպես լինի, բայց մասնագետները, այն մարդիկ, ովքեր տարիների փորձ ունեն, շատ պարտադիր, բնավ պարտադիր չէ, որ իրենք հանրային գործունեությամբ զբաղված լինեն, որ այդ մարդկանց ճանաչեն։ Այստեղ հետևելն է, այս առումով ես նաեւ պետք է նշեմ, որ որոշակի առումով բացառություն է Հայկուի Հարությունյանն, ով իր մեջ նաեւ երկու արժեքները համատեղում։ Բայց բանյան ենք դրանք, գիտեք ինչ է ձեր գնացում։ Գիտեք ինչ է ձեր համար, ես բնավ ոչ մի բան Տիկին Հարությունյան դեմ չունեմ, բայց ինքը ուղղակի որպես ՀԿ սեկտորում հայտնի աշխատողա, դուք էլ եք աշխատում ՀԿ սեկտորում, ինքը ձեզ ճանաչում է, կարող է բանկային ոլորտում Լիլիթ Ալեքսանյանին ավելի շատ մարդ ճանաչի, Հայկուի Հարությունյանը ՀԿ սեկտորում, Հայկուի Հարությունյանը բավական էդ եմ ասում։ Հանրության գոնե որոշ շրջանակների էդ եմ ասում, Վարդանյան, կիբեր կոռուպցիա դեմ պայքարի կիբերնետիկական անվտանգության աշխատակից է։ Հա, բայց ինքը հանրության հայտնի չէ, ընդունեցի, բայց պրոֆեսիոնալ է, որը իսկապես ես չէ, մեկը ես կարծում եմ, այդ պրոֆեսիոնալները շատ օգտակար կլինեին արդեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի աշխատակազմում, ովքեր կանեին բուն գործը, իսկ վերահսկման կզբաղվեին մարդիկ, ում հանրությունը վստահում է, որովհետև այդ մարդիկ ունենալու բարհանար, դուք ոնց կարաք ինձ վերահսկեք, ասեք ես ինչ-որ բան սխալ եմ արել, դուք մասնակցեք։ Այդ մարդիկ, մարդիկ անելու են, իրականացնելու են նաև վարչական վարույթներ եւ հայտարարել են, որ ա պաշտոնյայի վերաբերյալ, X պաշտոնյայի վերաբերյալ մենք գտանք, որ ինքը կոռումպացված չի, կամ մենք գտանք, որ ինչ որ կոռուպցիոն ռիսկ կա, օրինակ մարդիկ, այո, հանձնաժողովի անդամները, դա հակակոռուպցիոն կոմիտեն չի անելու, չէ, որոշակի մասով, երբ որ դա քրեական չի, դա անելու է վարչական վարույթի մասով, եւ դա պիտի ասեն այնպիսի մարդիկ, ում հասարակությունը կվստահի, ով եթե ասի, որ X պաշտոնյան օրենք է խախտել, ունի ենթադրենք շահերի բախում, հասարակությունը կասի, այս մարդիկ, որ ասում են, մենք իրանց վստահում ենք, տեսեք, Հայաստանի Հանրապետությունը, գիտեք, նույն հազարներեկություն, պարոն Գրիգորյան, պիտի ասեմ, որ նույն խնդիրը որոշակի առումով կենտրոնական դրական հանձնաժողովի հետ կար, կենտրոնական դրական հանձնաժողովը հավաքում էին մարդիկ, ովքեր լավ իրավաբաններին, ովքեր կարող էին իմպլեմենտացնել եւ լավ կազմակերպել ընտրությունները, բայց հանրային վստահության դեֆիցիտ ունեն։ Եվ այնտեղ նույնիսկ այն գործերը, որոնք որ պիտի անի աշխատակազմը, կենտրոնական դրական հանձնաժողովը, անում են կենտրոնական դրական հանձնաժողովի անդամները։ Այնինչ անդամները պետքա վերահսկեն, որ աշխատակազմը լավ է։ Ձեր դիքորոշումը բացարձակ դերեկ ներեցեք Կարենին, հետո կվիճեք։ Ահա, այդ մարմնի հայտարարություն, երբ որ այդ մարմնի հայտարարություն մեկ կորում, հեղինակավոր մարդիկ հավատան, որ կորումպացված չի եւ հակառակը։ Հեղինակավոր մարդիկ թե մասնագետներ այդ 5 հոգի։ Որովհետեւ վերջի վերջում այդտեղ մասսագետներ, որովհետեւ հեղինակավոր մարդիկ, ախր պետք է հասկանանք, որ ոլորտ է հեղինակավոր մարդիկ։ Ես օրինակ ասում եմ, ընդհանրապես օրինակ արտիստներ, հայտնի մարդիկ, ովքեր թե դերասաններ, չեմ համաձայնի, որովհետեւ կոռուպցիաներն ինձ կխափեն։ Հասկանում եք, եթե ես իրավաբանության մեջ չեմ, պարոն Գրիգորյան, ասած տարբերակ դա, այսինքն այս պարագայում դու կոնկրետ եթե չես գլուխ չես անում տվյալ գործից, որովհետեւ ձեր դրա պատասխանատվությունը պետք է դու վերջո կրես, դու պետք է նաև հասկանաս, որ ասենք եթե դու տվյալ, օրինակ եթե ես միջուկային ֆիզիկայի մասնագետ չեմ, սակայն ինձ վստահել են ատոմակայանը վերահսկել, ես չեմ կարող դանել, որովհետեւ ես չգիտեմ, ասենք ինչ պրոցեսը, ինչքան ուզում ա ես ֆիզիկայից ինչ-որ պատկերացումներ ունեմ, հա, ֆիզիկոս չի։ Երևան Մանարյանը ոչ կարա, որ ասեք գնալ ստուգել, բայց ես գտնում եմ հետեւյալը, որ տվյալ մարմինը իր գործողություններով պետք է իր հանդեպ վստահություն ստեղծի, այսինքն հանդեպ եթե ինքը կամաց իրանք դառնան հանրային դեմ եւ սիրելի հասարակության հանրապարոստացիան, հարցը ուրիշ է, բայց ես խոսքը գնում եմ, մի բան եմ ասեմ, այսինքն օրենք ստեղծել է եւս падգամավորը արտահայտվի, հա, բայց ազգային ժողովի падգամավոր դառնում են մարդիկ, ովքեր ունեն հանրահաշվում, ոչ թե ովքեր որ լավ իրավաբան են եւ լավ օրենք են գրում, այլ ովքեր որ ունեն հանրային դրա համար փորձագետներ կան եւ իրավական փորձագետներ բաժին կա, անիզնա պիտի գործի կոռուպցիա, նրանք համապատասխան մեկը յուսի հետ մասնագիտացված խորհուրդ է, հանրահաշվի անձամները եւ падգամավորները տարբեր, ոչ մի որոշում ստեյցիան, որից է մարդում որակում տալու մասին, տեսեք, դուք ասում եք հեղինակություն, ես ինձ վրա օրինակը բերեմ, հեռու չգնամ, Հայաստանի Հանրապետությունում եւ ամբողջ աշխարհում չկա տենց 5-10
այնքան հեղինակություն ունեցող մարդ, որ կարա կանգնի առանց ապացույցների, ասի Գրիգորյան Սուրենը կոռուպցիոներ կամ ոնցորթ է կոռուպցիոներ, եւ ես դրա հետ ներդաշնակ լինեմ։ Խոսքը գնում է վարչական վարույթի մասին, որը էլի ոնց որ քրեական վարույթը ունի կողմեր, ունի որոշակի ապացման պարտականություն կրող կողմեր, եւ պետք է լինի փաստահենք։ Այսինքն, եթե կամ փաստեր, կարևոր չի դա հանրային վստահություն ունեցող մարդն է ասում, որ այս փաստը կա, հետեւաբար եւ հայտարարագրերի դեպքում դա շատ կոնկրետ մաթեմատիկա է, շատ դեպքում հաշվարկներ է։ Հանրային վստահություն ունեցող մարդ էլ եմ ասում, դա կարա լինի շատ հաճելի բոնուս, sense կոպիտ ասած։ Բայց հանրային վստահություն ունեցող մարդ, որ կանգնի ասի, ասենք, չգիտեմ, Սուրեն Գրիգորյանի հայտարարագրերում մենք տեսնում ենք կոռուպցիոն ռիսկ, ես ասեմ, դե լավ, եթե այդ մարդն ասում, ուրեմն երևի մի բան գտել է, այս տրամաբանությունը չի ասում։ Ոչ ոք այդպես չի ասի։ Բնականաբար իհարկե պիտի լինի փաստահենց, դե որովից է կասկած չկա։ Բայց հաճախ նաև գնահատման հարց, այսինքն հաճախ նենց չի, որ թվաբանությունը անում են, ու եթե ինչ որ երկու թվեր գումարում են, որոշ թվից ավելանում, մենք խնդրենք իրա Մասուրյանը գնահատական։ Ամենայն հարգանքով պարոն Մասուրյան, շատ հարգելով իրա, իսկապես հանրային վստահություն։ Ես անգամ ասեմ, վարչապետը ամենահանրային վստահություն ունեցող մարդն է, չէ՞։ Բայց եթե նա ասի, այս ինչը ունի ինչ որ խնդիրներ, էլի կասեն, չէ, եկեք փաստականացնենք այնուամենայնիվ, չէ՞։ Մենք պետություն ենք, մենք պարոն ենք, ես կասկածի դակ չդրեցի, որ վարույթը պետք է լինի փաստահեն։ Եթե փաստահենք ինչի նշանակություն, թե փաստերը երևում է, ուրեմն չէ, վստահությունը, այն որ մարմինը վստահելի լինի, դա կարևոր է, բայց դա պարտադիր պայման չի, որ մարդիկ արդեն հանրային հեղինակությամբ գան։ Հանրային հեղինակությամբ այնքան մարդիկ են եղել, որ իրենց գործունեությամբ իրենց հեղինակությունը գետնով են տվել, եւ հակառակը մարդիկ, ովքեր ի սկզբանե որովիցե հայտնիություն չի ունեցել, բայց իրենց աշխատանքով ապացուցել են, որ վստահելի է իրենց ասած հնարավորություն ա տրվել նրանց, ովքեր որ կտրի։ Այս մասը պարզեցիք, լավ, իրենք արդեն հեղինակություն աշխատանքով այլ միջանկյալ հարց, այդ վարչական վարույթը որ սկսվում է, հա, այդ մարդու նկատմամբ, իմ նկատմամբ ենթադրենք, ես իրավունք ունեմ փաստաբան վարձելու։ Իհարկե, սովորական գործընթաց է գնում, ի տարբերություն ոնց քրեական ասես պարոն Գրիգորյանը, կամ պատասխանող կողմից դա։ Իհարկե, ուղղակի դա նույն բոլոր տարբերությունն է։ Հիմա դուք ասեք, Լուսավոր Հայաստանը առաջ է քաշում այսինչ մարդուն, բարգավաճ այսինչ եւ այլն։ Այդ մարդը կաշկանդված չի իր քաղաքական թիմով, այն քաղաքական թիմով, որը նա առաջ է ներկայացում քաղաքական թիմը, հա, որովհետեւ իրենք չեն կապատկանում, կուսակցական պատկանելություն չունեն, պիտի չունենան։ Հիմա էլ չունեն։ Այսինքն մենք առաջացնենք այս մանն է, որ չնայած այո, նաև պարտադիր պայման է մենք, թե որ իրենք կուսակցական չլինեն, հա, բայց մենք եկել ենք այն սկզբունքով, որ ցանկացած դեպքում պետք է չի որ լինի կուսակցական, որովհետև ամենակարևոր հարցը մեզ համար մասնագիտական կարողություններն են, հմտություններն են մեզ համար, ու այս պարագայում Լուսավոր Հայաստան ուղղակի պատասխանատվություն է կրում իր տեխնատուի համար, քաղաքական պատասխանատվություն, որովհետև վերջ ու վերջո կոնսենսուսի արդյունքում է ձևավորել այդ բարմինը, հետևաբար ինքն իր մասնաճաշինը եւ իր այն մարդում ինքը վստահում է 100%-ով, հա, այսինքն որովհետև դա իր տեխնատուն է կոմից ներկայացված։ Սակայն նա չի կաշկանդվի, եթե Լուսավոր Հայաստանի պաշտոնյան կամ ոչ, որտեղ հետ կանչելու մեխանիզմ, որպես այդպես Լուսավոր Հայաստանը չունի, այսինքն չի, դա այնպես չի ներված, որ Լուսավոր Հայաստանը կարող է հետ կանչել, հա, ու դրան գումարած տվյալ անձնավորություն որևից է պարտավորություն Լուսավոր Հայաստանը նկատմամբ չունի, որովհետև վերջի վերջով ոչ կուսակցական է, ոչ պատկանում է կուսակցության անդամների թվին որևից ձև, կամ կապված է նրանց որևից մեկի հետ։ Այ եւ մի հարց էլ առաջանում, կառավարությունն էլ առաջարկում, չէ՞, այսինքն երկու հոգի կլինեն Յավնե իշխանությունից, ԲԴԽ-ն դե չգիտես, հա, մեկ հոգի առաջադրվել են, մեր առաջարկությունը միջալյո չընդունվեց, Լուսավոր Հայաստանն առաջարկել էր, որ կանոն իշխող կուսակցությունը նաեւ կառավարությունը նույն ուժն է, նույն քաղաքական ուժն է, մի հոգի ներկայացվել, բայց առաջարկը չի ընդունվում։ Այս պարագայում էլ հաշվի առնենք, որ 5 հոգուց ստացվում է, որ այդ ձեր ասած ակնհայտ իշխանության կողմից առաջադրված անձինք մեծ մասնություն չեն կազմում, որտեղ մյուս 3-ը իշխանության կողմից առաջադրված անձ։ Ձեր կողմիցած է ձեր դեմը մի հատ բաց։ Դա դարի հարց է։ Եթե կատակտենք մի կողմ կոնկրետ ձեր հարցին, պատասխանեմ, որտեղ այսօր ամբիոնից էլ եմ առաջունեցել դրան առաջադրնելու։ Իմ կարծիքով դա շատ sense պրիմիտիվ մոտեցում է, հա, որ եթե այս սուբյեկտը առաջադրում է, ուրեմն անձը կախված է, որն է ամենամեծ երաշխիքը հասկանալու դա տենց կարա լինի, թե դա տենց կարա չի։ Մարդը երբ առասարա կարևոր չի քաղաքական թիմից մեկը մյուսից կախվածության մեջ լինում, հա, երբ որ մեկը օրինակ պարոն Սիմոնյան նշած ասում է, եթե ես ինձ լավ չփայեմ, ինձ կարան հետ կանչեն, այս մեխանիզմը չկա հետ կանչելու։ Երկրորդը, դուք որ նայում եք այդ մասնագիտական ստաժը, որ դրված է, եւ այսօր այդ մարդկանց հարցեր էին տալիս, հասկանում եք որտեղից է եկել, ակնհայտ է, որ
այդ տեխնացուների մեծ մասը առնվազն արդեն մասնագետ է, կայացած մասնագետ է, գալիս է մի աշխատանքից, որտեղ ամենայն հավանականությամբ ավելի շատ է վարձատրվում, քան վարձատրվելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնը, և ինչի է սա ամենակարևոր երաշխիքը, որտեվ ես հենց պատկերացնում եմ այդ մարդու տեսանկյունից, ինքը ասում է, ես գնում եմ անկախ իմ գործունեությունը իրականացնեմ, վախը իրան ինչ-որ մեկը կզանգի, կգրի, կհանդիպի, կասի, դու սենց պետք անես, կասի, տեսեք, ձեր կոռուպցիայի կանխարգելման հանձնազ ժողովն էլ դուք էլ ձեզ պայք, ես գնացի իմ բարձր վարձատրվող աշխատանքին, որտեղ ես իմ խղճի հետ գործարքի գնալու խնդիր չեմ ունենալու։ Այ այս բովանդակային ամենամեծ երաշխիքն է, եւ սա արդեն կախված է նրանից տեխնացուները այնպիսի մարդիկ են, որ կարան այտենց ասեն ձեզ հաջողություն, թե չէ, այս տեխնացուները իմ համոզմամբ այդպիսի մարդիկ են, եւ նաեւ օրենքով սահմանված ցենզն է որոշակի բերում նրան, որ այդպիսի մարդիկ լինեն։ Դուք խնդիր չունեք նրանց քաղաքական աֆիլիացված լինելու։ Գիտեք, ես գիտեմ որոշակի մարդկանց, ում տեխնացիոնը քննարկվել է, ովքեր իրենք չեն ուզել, ու այս առումով ես որտեղ աշխատավարձակի մոտ հիմա դա չի, կանը նկատի ունեմ, այս առումով իմ մոտ բացարձակապես տպավորություն չի ձևավորվել, որ օրինակ կառավարությունը փորձում է իրեն ենթակա մարդկանց, իրեն հետագայում ենթարկվող մարդկանց նշանակել։ Սա ես պիտի ազնվությամբ ասեմ, ու ես այստեղ ըստեյության համաձայն եմ, որ սա վերաբերվում է առհասարակ պետական կառավարման համակարգին, բայց նաև այդ անկախ ինստիտուտներին, որ եթե այդտեղ հավաքում են մարդիկ, ովքեր իրենք մասնագետ են եւ ովքեր այդտեղից դուրս գալու հաջորդ օրը կարող են գտնել ավելի լավ աշխատանք, եթե իրանք անձամբ չեն սկսում զբաղվել կոռուպցիայով եւ այդ պաշտոնով ուղակի դարձնում, չգիտեմ, կերակրաթաշտ, որը ներկայիս Հայաստանում ուղակի անհնար է եւ որը շատ դժվար կլինի, եթե այդ կերակրաթաշտեր, հա, չէ, նկատի ունեմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, այս առումով, այս առումով քանի դեռ այդ մարդիկ հրաժարական չեն տվել եւ չեն գնացել, հա, կարելի է վստահ լինել, որ իրենք անկախ են գործում։ Ես առումով պարոն Գրիգորյանի հետ իրոք կհամաձայնվեմ։ Ընդհանրապես ինչ արդյունքներ եւ երբ է ակնկալում արդյունքներ այդ հանձնաժողովի աշխատանքը։ Ճիշտ ասած, արդյունքները ակնկալում ենք դեռ 3, մի մոռացեք, որ հանձնաժողովը պետք է ստեղծված լինի դեռևս մարտ ամսվա դրությամ, որովհետեւ էթիկայի հանձնաժողովը դադարեցնում էր իր գործունեությունը օրենքով սահմանված կարգով ինչ-որ նախատեսվածեր նախկինում, եւ պետք է արդեն ստեղծված լինի նոր հանձնաժողովը, չկա այլևս։ Իրավաբանորեն կար, բայց ասենք իրավասություն չուներ վերցնելու, ուսումնասիրելու այն փաստաթղթերը, որ մենք ներկայացնում ենք, ու այսպես ասած օդում կախված իրավիճակ է ստեղծվել, եւ պետք է դու ներկայացնեիր հանձնաժողով պաշտոնի օրինակ ստանձ նման հայտարարագիր կամ տարեկան պարտադիր հայտարարագիր, սակայն տվյալ մարմինը իրավասություն չուներ հետաքննելու կամ ուսումնասիրություն կատարելու դրա շրջանակներում։ Այժմ հույս ունեմ, որ նոր մարմինը կվերակը այդ ժամանակը, որ կորսվել է ինքը նորից կսկսի ուսումնասիրել նաև նախկինում ներկայացած բոլոր հայտարարագրերը, կհամադրի դրանք նորի հետ, ու արդեն հաջորդ տարի մինչև ապրիլը, երբ մենք արդեն հայտարարագրերը ամբողջը հանձնած կլինենք, կունենանք արդյունք։ Արդյունքներ, երբ ասեմ կամքի մասով, հա, ես օրինակ որպեսի պատկերավոր լինի ասածս, վստահ եմ, այդ հանձնաժողովին ոչ մի լիազորություն չավելացնես, հայտարարագրերի ձևը, բովանդակությունը ոչ մի կերպ չփոխես, եղած տվյալների հիման վրա ես վստահ եմ, որ կարելի է այդ ուսումնասիրության հիման վրա գտնել որոշակի ռիսկեր արդեն։ Իսկ շատ ինչու՞, ինչու՞ շատ քիչ իմ կարծիքա էլ է, պարոն Յանուսյան, որովհետև լավ, ես ավարտեք ես ասում, իսկ այն պարագայում, երբ որ հայտարարագրերի ձևերը այդպես գլոբալ չէ, որոշակի տողեր, հա, օրինակ պարոն Յանուսյանը կհաստատի, կարծում եմ, այնտեղ կան տողեր, որ փոխառության բանի ըստեյության բովանդակային մի բան է, բայց անունը դրվում շատ բան է փոխառության, այդ ամեն ինչ ավելացնելուց հետո էլ ավելի իրականում արդյունքը նայած ինչ համար եք, ես շատ արագ եմ, շատ քիչ եք ասում, իրականում շատ թերի օրենսդրությունը, որտեղ մեծ հաշվով հիմա գործում ենք այն օրենսդրության պայմաններում, որոնք ստեղծվեցին 17 թվականի մայիս հունիս ամիսներին դեռ նախորդ իշխանության օրոք, եւ այդ օրենսդրության տրամաբանությունը ենթադրում էր, որ այդ օրենսդրությունը մի կողմից լինի, մյուս կողմից չգործի, որովիցե պարագայում չգործի, որ այո, վիտրինա, եւ Ես արդեն ինչպես ինչու եք այդ հայտարարությունը, ես պահին այդ օրենսդրությունն է, բնականաբար այդ օրենսդրությունը փոխվելու է եւ հիմա ակտիվ քննարկումներ են ընթանում, թե կոնկրետի ինչ ոնց, բայց ես պահին այդ օրենսդրությունը, այդ օրենսդրությունը շատ թերի է, այդ օրենսդրությունը հազարավոր մեկ պիտի աշխատենք, որտեղ չենք կարող անել, այդ օրենսդրությունը հազարավոր է, ասում չի, ասում չի աշխատենք, ցունք անգամ կամքի խնդիրն է եղել մինչ այդ օրենսդրության սահմաններում հազար մի մեթոդ կա,
որոնցով կարող են կոռումպացված պաշտոնյաները, ապօրինի հարստացած պաշտոնյաները խուսափեն ապօրինի հարստացման համար քրեական պատասխանատվություն, ես հիմա շատ ձեր եւ հերոստատիտողների զահլան չտանեմ, թե ինչպիսի մեթոդ է, բայց շատ են այդ մեթոդները։ Եվ այդ մեթոդը մի տվեք, էլի։ Այո, նայ կորը։ Բայց սա իրականում, այսինքն, այս օրենսդրությամբ այո, ինչ որ բացահայտումներ հնարավոր է անել, բայց եթե օրենսդրությունը փոխվի եւ այդ ուրեմն շրջանցելու ճանապարհները փակվեն, մի ահռելի քայլ առաջ կկատարվի կոռուպցիայի դեմ պայքարում։ Վերջին խոսքը կես րոպեում, երբ են արդյունքները լինելու, ում են բռնելու, նախկինի են բռնելու, ներկայի են բռնելու, մի հատ ասեք։ Արդյունքները 20-ին արդեն բարձ կլինեն, առաջին ձեռնարկները կտեսնենք։ Վստահ եմ, որ մենք այդ ընթացքում հաստատ օրենսդրությամբ արագ բազայով կօգնենք իրենց, որովհետև այդտեղ մենք լիքը բաներ կա, որ պետք է հանդածս նաև ազգային ժողովի իրենց այդ աշխատելով, այսօր ես տեղնացույնը լասի, որ դուք վստահ եք, որ խնդիրը եթե կա, մենք անմիջապես նախաձեռնությամբ հանդես կգանք, որպեսզի ձեզ գործիքներով օգնենք, որովհետև այդ մարդիկ անընդհատ ընթացքի ժամանակ տեսեք փոքր ասեք պայմանավորված չի անպայմանավոր պիտի հայտարարագրում լինի։ Չեք էս դղյակը տեսնես, պարզ բոլորս տեսնենք էս դղյակը, էս սարի վրա դղյակի բոլորս ծանոթ ենք, ինչի չէ գնա դրա հետ, էս պարտադիր պտի հայտարարագրում, լին գնաս դղյակի հետևից, ով էս դղյակի տեղը, Արաքսյա Պողոսյանը, Արաքսյա ջան, էս փող դու հավաքար ես, ոնց որ դժվար թե էսի դու առածլ, էս մենք մի 10,000 դոլար տվել են, իմ անունով են արել, ով ա տվել էս ինչը, գնացինք էս ինչի մոտ։ Դե էս պայմանական անունն է, թե կոնկրետ։ Դու քոշում եք, պարոն Բագրատյան, թե ինչպես է պետք շրջանցել։ Շատ աշխատել են, մենք էլ կօգնենք օրենսդրությամբ։ Շնորհակալություն, շնորհակալություն սիրելի գործընկերներ։ Ես հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, որ մենք քննարկում էինք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի խնդիրը, որի տեխնացումներին առաջադրում է խորհրդարանը, խորհրդարանական խմբակցությունները, եւ հերանակարի տաղավարում էին իմ քայլը խմբակցության պատգամավոր Սուրեն Գրիգորյանը, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը, Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանը եւ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Իոնիսյանը։ Շնորհակալություն։ Just do this.